Այսօր զոհված Եվան հետ կորած համարվող զինծառայողների ծնողները հանդիպել են ազգային ժողովի անկախ պատգամավոր Թագուհի Թովմասյանի հետ։ Շնորհակալ եմ, որ դուք շարունակում եք մնալ ձեր դիրքերում, շնորհակալ եմ, որ կարողանում եք ձեզ զսպել և կարողանում եք ինքնատիրապետումը չկորցնել։ Այստեղ մենք հավաքվել ենք քննարկելու և հասկանալու, ինչ դժգոհություններ ունեք դուք, մասնավորապես ինձ Տիկին Պողոսյանը ասաց, որ մի շարք խնդիրներ ունենք մենք, և դուք անարդարությունների եք բախվել, որպես զոհվածների ծնողներ, ու ինչպես զոհվելու հանգամանքները ձեր որդիների, այնպես էլ դրանից հետո տեղի ունեցող քննությունը որոշակի խնդիրներ է առաջացրել և անհամաձայնություն։ Ես կուզենամ ավելի մանրամասն քննարկենք, հասկանանք ինչ է տեղի ունեցել, ինչ դժգոհություն ունեք, և ես որպես պատգամավոր ինչ կարող եմ անել իմ պատգամավորական գործունեության և լիազորությունների շրջանակում։ Ես ուզում եմ ի սկզբանե հայտարել, որ ցանկացած հարցով պատրաստ եմ, ձեր կողքին եմ, ուղղակի դուք ինձ ասեք, ինչ ակնկալիք ունեք որպես պատգամավորի, ես իմ անելիքները բնականաբար 100%-ով իմ լիազորությունները կծառայեցնեմ այդ նպատակի իրագործմանը։ Այստեղ կան ծնողներ, որոնք մարտունի 3-7-րդ վաշտ զոհված, սպանված տղաների ծնողներն են, ինչպես նաև Հադրութի Վանք գյուղում 50-որից ավել շրջափակման մեջ մնացած երեխաների ծնողները, որոնք եղել են և Արցախում, և Հայաստանում բոլոր պաշտոնատար անձանց և բարձրաստիճան սպաներին խնդրել են, որպիսի իրենց երեխաներին շրջափակումից ազատեն, որը հնարավոր էր գոնե կիրսով կարող են հանել, սակայն որևէ մեկը ականջալուր չի եղել, և այդ անհաղորդ կեցվածքից ելնելով այդ երեխաները խոշտանգվել և սպանվել են։ Զինծառայողների ծնողները պատգամավոր Թագուհի Թովմասյանին ներկայացրեցին իրենց մտահոգություններն ու պահանջները։ Ծնողները մասնավորապես նշել են, որ այլևս կորցնելու բան չունեն և պատրաստ են անգամ դիմել ծայրահեղ միջոցների, միայն թե բացահայտվի, թե ինչ հանգամանքներում են զոհվել իրենց որդիները։ Այս պահի դրությամբ 67 զինվոր հուղարկավորել են, կոնկրետ այդ վաշտից 6 երեխա անհայտ է այս պահի դրությամբ։ Հիմա մենք նորից ենք խնդրում, որ գործը ուղարկեն ՀԱԾ-ը, որովհետև ոնց հասկանում ենք, այդտեղ միտումնավոր ինչ-որ բաներ է կատարվել, խոսքը վերաբերում է երեխեքի խաբելով, երեխեքը պոստին են եղել, կարամպու պոստի համարներն էլ նշեմ, բայց դրա կարիքը չեմ գտնում հիմա, որ պետք է, հա, երեխեքին 3 պոստից հանել են, ամեն պոստից 17-18 երեխա կայնած են եղել, տարբեր պոստերին զանգել են երեխեքին, տարբեր բաներ են խաբել ասել, դա եղել է հոկտեմբերի 11-ին, զանգել են ասել են կոնկրետ այս պոստի վրին հարցագում ասպասվում, ձեզ իջցնում ենք, տանում ենք ապահով տեղ, հրաման ունենք գաղտնի հրաման, որը տվել է մեզ Իշխանյան գորը, բարձրաձայնել ասում եմ Չաստի հրամանատարը, որը ժամը նշած է առավոտ ժամի 9-ին, երեխեքին տարել են ժամի 2-ին։ Ինչ է նշանակում պատերազմական իրավիճակը, մի ժամվա մեջին քաղաք են գրավում, կոնկրետ երեխեքին խաբելով։ 2-ն էլ նույն վաշտից էին, միասին տարել են Հադրութ, զոհվել են, հատուկ քնչական ծառայությունում ես բողոքարկել եմ, ասել եմ, որ 2-ին իրանք չունեին տաներին ռազմական գործողության, խնդրում եմ բացատրություն տան, միջև որս այդ բացատրությունը չեն տվել, վարչապետին էլ եմ դիմել վերջին օրերին, ասել եմ վարչապետն էլ էր հարցնում կողք նստած գեներալին, թե իրանք ունեին 2 եղբայրներին ռազմական գործողության տանելու, պաստորեն տարել են, զովել են իմ 2 տղաները, ես 60 տարեկան տղա եմ, ոչինչ չունեմ, բացի այդ 2 տղաներից, ես խնդրում եմ և պահանջում եմ, որպեսզի այս գործը բացահայտվի և պայքարեմ միջև վերջ, միջև ճշմարտությունը չբացահայտվի։ Գործել եմ իմ 19 տարեկան երեխուն, վերջի անգամ տեսել եմ օգոստոսի 24-ին Մասիվի լայն կոմատ ճանապարհելուց, ուրեմն երեխեն
Martuni, եթե 7-րդ վաշտի մասին անորից, անօրինական ձևով խաբելով, ինչպես մեր ցնողը ասեց, մենք ունենք վիդեոներ, ունեմ ՎԿ, բայց դա այդ ՎԿ-ն ոչ մեկին, քանի որ չեմ վստահում, դա ես ամենավերջում կներկայացնեմ, խաբելով օդը չպաշտպանված վիճակայեղու, այդ ամենի մեղավորը Տոնոյանն էլ է, շատ մեծ մեղավորություն, որ փախել է հենց պատերազմի երկրորդ օրից, ոչ մեկ չի շեշտում նրա անունը, բայց մի սերիկա դավաճան էր ինքն է Իշխանյան Գորի հրամանով, այդ ՎԿ-ն ես ունեմ, որ ինքը լսել է պոստերից, երեխուս հետ կամավորական ա եղել, ամսի 27-ից 11-ը, թե ոնց ա զանգ գալիս ռացիայով, երեխեքին խաբելով տանում են ինչ-որ ապահով տեղ, պահեստներ, ու զարմացել ա, որ ուտելիք են հետը բարձում, բան, ինքն էլ ծանր զենք ա ունեցել, այդ ՎԿ-ն հանստացրել, իջացրել են այդ մինամյոտն, բան գրանտամյոտն ա, որ այտենց չի կարացել այդ տղեն գնա, թաղմանը եկել ա, եւ այլն կապի մեջ ենք։ Այդ ՎԿ-ն հարցաքնվել է, դուք ասել եք քնչական մարմիններին։ Չէ, պետք չի ասել, որովհետև ես չեմ վստահում, ոչ մի հազիվ մի հատ ՎԿ-ա ունենք, գոնե այս մեկը մնա, այս դարում ոչ մի բան վստահելի չի, դա վերջում պետք կլինի, կասենք, խոսացել եմ ես հետ այդ ՎԿ-ի։ Նշվեց վեց երեխայի մասին, որ անհետ են, մեկը իմ որդիս է, ամսի 20-ին երեխին պարգևա դրել են մեդալով, չնայած ամսի 10-ից լուր չենք ունեցել, վերջի անգամ ամսի 10-ին ենք խոսել, ամսի 11-ին տարել են այդ գրողի տարածք ու երեխից էլ լուր չկա։ Հետո ինչ որ կամավորական զենք հանձնելուց տեսել էր պոստում երեխին, լուրը հասավ մեզ, որ մեր երեխեն ողջ է, վերցրել է ռազմականը, չգիտեմ ինչի այդ հետքը կորավ, տեսնող կամավորը եկավ Երևանում, ցուցմունք տվավ, քնչականը գրեց ինձ, ես 6 ամիս է կսպասենք, ոչ մի բացարձակ, ոչ մի օգուտ չունենք։ Ծնող ունենք, ստեղ ներկա է այս րոպեն, ծնող ունենք 7 անգամ հուղարկավորել է, բացել է, պատկերացրեք այդ ծնողի վիճակը ինչ կլինի, կոտոր-կոտոր այդ երեխուն է, որ ասում է բանարացել է, դեյական դուրս եկած, ընթացքում է դենց բան են արել, ու նման շատ դեպքեր, գալիս եմ եզրահանգման, մի բան էլ ես ասեմ ներողություն, սա կանխամտածված դավաճանություն ա եղել, ոչ ընդեղ ես իմ ինչ բարձրունք ա եղել, ոչ դե տղաներ եղել, որ օգնություն խնդրեն, ուղղակի գրավյալ տարածքը իրանք էլ իմանալով, 100% իմանալով, երեխաներին հայի ձեռքով տարել են վաճառել թուրքերին, ուրիշ ոչի բան, տարել են, փախել են, մնացածը այսպես ասած մեր երեխաներն էլ, այնպես չէ՞ որ ասենք զինվորներն են կամ սերժանտներն են, ստեղ բարձրաստիճան 3-4 ազնվորությունը, որ աններն են մենք տվել են, թող իրար մոտ կանգնեն, պարզաբան են, Կարեն Արուստամյան, կամանդիր դիվիզիա, Իշխանյան Գոր, գնդի հրամանատարը, Վարդանյան Կամո, Նաչանիկ շտաբը, Հովանեսյան Մխիթար, Հովանեսյան Մխիթար, կամբատն ա եղել, Պաշտպանության բանակի հրամանատար Ջալալ Հարությունյան, 5 հոգով թոկանգնան, իրար հարցեր տան, տեսնենք ով ա մեղավորը, ինչ են ընկել Սարուձորով, և վարչապետը, եթե չի բացահայտվում, ամենավերևի ուղակը հենց ինքն ա, հենց իրանց է սկսում ա, էլ ոնց ասենք։ 3 անգամ հանդիպել ենք կառավարությունում վարչապետի հետ, ես 3 անգամն էլ բարձրաձայնել եմ, քանի որ տեսնում ենք, որ այդ քնչական կոմիտեն ոչ մի բան չի անում, թե հիմա ուզում են ծածկեն, թե ուզում են փակեն, թե ուզում են պաշտպանեն, պահեն, չգիտեմ, երբ որ Facebook-ում Գորի մասին վատաբանեցին, մի անգամից շանթ լրատվականը սկսեց հերոսացնել Գոր Իշխանյանին, թե ինչի համար, որտեղ 76-ը զինվորի գլուխերքերը, մի անգամից սկսեցին կառավարական այդ ինչա լրատվական միջոցները սկսեցին պաշտպանել Գոր Իշխանյանին, հիմի չգիտեմ ում են ուզում պահեն, վերջը, ես բազմիցս բարձրաձայնել եմ, որ սրա միակ, որ ոչ մեկին չեմ վստահում, ոչ քննչականին, ոչ վարչապետին, ոչ մեկին, միակ սրա փրկությունը, որ կարանք իմանանք ով ա մեղավոր, պետք է հավաքվեն Ջալալ Հարությունյանը, Գոր Իշխանյանը, Կարեն Արուստամյանը, ինչի՞ չէ, նաև վարչապետը, բոլորը հավաքվեն, մի տեղ նստեն, թե կուս ծնողների հետ միասին, թե առանց ծնողների, քննչական կոմիտեի, նախագահի, ԱԱՑ-ի նախագահի գլխավորությամբ, իրանց հարցաքննեն հենց տեղում, իրար դեմ դիմաց։ Հրամանատարի ասելով իրան նախաձեռնության, մի անգամ այդ երեխերը կրակել են, այդ երեխերքին տարել են առաջնագից, ես ինչքան գիտեմ, օրենքով չի թույլատրում այդ երեխային, Ջաբրայիլում են
92-73 զորամասում են ծառա երեխերքը, 96 հոգի են էլ այդ երեխերքը, տարել են Հադրութ, Հադրութի դպրոց, դպրոցի տանել են դիրքեր, երեխերք եթե մնային դիրքերը, ապահով կլնեին, երեխերք են խապել են ասեն Հադրութը մաքուրը, ի՞նչ է Հադրութ, երեխերք իջել են որ հասնեն Հադրութ, թուրքերի բեմբեն հելլադեմները, հետ նահանջեն դվետ դեպի սարը, սարից են թուրքերը նորից հարձակվել, երեխերքին 20 հոգի ձորի մեջ սպանել են, մնացած արդեն հրամանատարը փախել է, մնացել է մի հատ Վաշտի հրամանատար, մենակով 96 երեխերքի են, երեխերք ամեն մեկը մի կողմ ծվրվել է, եկել են գյուղի վերևն այլ դիրքը, իջել են Վան գյուղի մեջ, տարբեր տների մեջ պատսպարվել երեխերքը, ու զանգել են հրամանատարներին, 60 հոգի, 30 հոգի Վանքի մեջ են էլ է, եկեղեցու մեջ են վիրավորներով, 20 հոգի մի տան մեջ են էլ է, 10 մի տան տարբեր տեր, ու ասել են որտեղ ենք, ոչ մեկ օգնության չի գնացել, դե այդ Վաշտի հրամանատարին ես հարցել եմ, ինքը ասում է, բոլորին ասել եմ, գնդի հրամանատարից մինչև դիվիզիայի հրամանատար տեղակայել է, ու ոչ մեկ ոչ իման չեն արել։ Հանդիպման վերջում պատգամավորը խոստացավ, որ հնարավոր ամեն բան կանի, որպեսզի բացահայտվի ողջ եղելությունը և ծնողները կստանան իրենց հարցերի պատասխանները։ Կխնդրեմ, որ այս գործը վերցնեն իրենց քնչական մարմնի քննության տակ, նաև մի հատ կփորձեմ քնչականից, երկու գործ, այո, և նաև կփորձեմ քնչականից հասկանալ, թե ինչ խոչընդոտների առաջ են կանգնել, որ փաստորեն համարյա 4 ամիս, երբ է հարուցվել գործը։ Չունեք տեղեկություն։ Լավ, ես նաև դա կփորձեմ հասկանալ, այսինքն ինչքան ժամանակ է, որ քննություն է ընթանում ու այդ քննությունը ինչ փուլում է հիմա գտնվում և ինչ խոչընդոտ ունենք ի վերջո, որ չի տեղափոխվում ԱԱՀ, այս ուղղակի կամակորություն, թե ինչ-որ իրավական անհրաժեշտություն է, որ պիտի մնա անպայման։ Ես այդ հարցերի պատասխանը կփորձեմ իմանալ, ես ձեզ կփոխանցեմ, դուք հաստատ կտեղեկացնեք էլի իմ քայլերի մասին, ու մյուս հարցերի մասով ես հրապարակային իմ հարցազրույցներում, ելույթներում, խորհրդանում, ես կբարձրաձայնեմ ձեր մյուս անարդարությունների մասին, որ բարձրաձայնեցիք, մասնավորապես, որ երկու որդուն միաժամանակ զորակոչել են, կամ որ մի ամսվա ծառայողին անփորձ կրակել չիմացող տարել են միանգամից առաջնագից, և այսպիսի շատ կամ հիվանդ երեխան, որ ըստ էության վիրահատվելուց երկու օր հետո գնացել է առաջնակից, մի խոսքով այս անարդար երևույթների մասով ես առանձին բարձրաձայնումներ կանեմ։ Լիդա Եղիազարյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր, լրատվական։